Ի պատասխան ձեր առաջին հարցին պետք է ասեմ, որ տարիներ շարունակ Իսրայելը հարձակումի է ենթարկել Իրանի պրոքսի խմբավորություններին Սիրիայում, Լիբանանում, Իրաքում եւ այլ տեղերում, եւ նաեւ Իսրայելը վերջի տարիներում քանի սպանություն եւ թերոր է իրականացրել Իրանի միջուկային եւ հրթիրային ծրագրերի մասնագետներին։ Իրանը միշտ ասել էր, որ պատասխան կտա Իսրայելին, եւ բայց ձգձգվում էր այդ պատասխանը մինչ 20 օր առաջ, որ տեղի ունեցավ Իսրայելի կողմից հարձակում եւ ռմբակոծում Իրանի պատուսարանը Սիրիայում, եւ Իրանը այս անգամ հարմար պահ գտեց, որ այդ պատասխան հարվածը հասցնի Իսրայելին, որ ես կարծում եմ դա իր իրավունքն է եղել, բայց ինչ արդյունքներ ունի, ես կարծում եմ արդյունքներից ամենակարևորը այն էր, որ միջտեր Իրանը խոսքով էր հանդես գալիս Իսրայելի դեմ, բայց այս անգամ ցույց տվեց, որ միայն խոսք չի եւ կարող է ռազմական պատասխանով էլ հանդես գա, եւ ես կարծում եմ դա շատ կարեւոր էր։ Ի պատասխան ձեր երկրորդ հարցին, թե ինչու են կարևորում Իրանում Նովատիմ ավիաբազայի վրա հարձակումը, պետք է ասեմ, որ այդ նույն ռազմաբազան է, որ F-35-ներն են տեղադրված Իսրայելի, եւ նույն ռազմաբազան է, որ այդտեղից Իսրայելը հարձակում կատարեց Սիրիայում Իրանի ու պատուսարանի վրա, եւ ես կարծում եմ, որ դրա պատճառով էր, որ Իրանը նույն տեղը որոշեց ռմբակոծելու համար։ Պատասխան երրորդ հարցին, թե արդյոք Իսրայելը պատասխան հարված կհասցնի, պետք է ասեմ, որ թե Իրանում, թե Իսրայելում դրա մասին խոսում են եւ սպասում են այդ պատասխան հարվածին, բայց ես կարծում եմ, որ այդ պատասխան հարվածը այդքան ուժեղ չի լինի, եւ գուցե կարևոր կամ մի երկու ռազմական բազայի դեմ հարված լինի, ոչ քաղաքացիական օբյեկտների վրա, եւ ես կարծում եմ դա կոնտրոլելած կլինի, եւ ուղղակի միայն Իսրայելն էլ դրա համար, որ ցույց տա պատասխանը տվել, կարծում եմ մի երկու օբյեկտի վրա, ռազմական օբյեկտի վրա արձակում կատարի։ Ի պատասխան չորրորդ հարցին, պետք է ասեմ, որ ճգնաժամը մերձավոր արևելքում արդեն շուրջ 1 տարի է, որ կա, եւ ես չեմ կարծում դա հանգեցնի մեծ պատերազմի, որովհետեւ թե Իրանը եւ թե Իսրայելը այդ ժամանակահատվածում չեն ապրում, եւ ունենալով ներքին եւ արտաքին բազմաթիվ խնդիրներ, թե տնտեսական, թե քաղաքական, ես չեմ համարում, որ մեծ պատերազմ տեղի կունենա մերձավոր արևելքում։ Այս պատասխան 5-րդ հարցին, պետք է ասեմ, որ Ադրբեջանը միշտ պատրաստ է, երբ Իրանի շուրջ որևէ մի խնդիր առաջանում, ես կարծում եմ միշտ պատրաստ է, եւ դա չեն կարող հերքել, եւ ես կարծում եմ, այո, եթե Իրանը ներքաշվի մի երկարաժամկետ պատերազմի, Ադրբեջանը այդ հնարավորությունից կօգտվի եւ հարցակում կկատարի Սյունիքի վրա, որովհետեւ ես կարծում եմ, դա իր համար ամենա հարմար պահը կլինի, եւ դա խելքից հեռու բան չէ, եւ Ադրբեջան, ես կարծում եմ, պատրաստ է միշտ դրան, եւ հույսով եմ, որ դա տեղի չունենա։